Պարոն Գրիգորյան, Ռուսաստանը Հայաստանին առաջարկել է միջգերատեսչական խորհրդակցություններ անցկացնել հապկետ կապված մտահոգությունները լուծելու համար, սակայն դեռ պատասխան չի ստացել, հայտարարել է Զախարովան։ Ինչ պատասխան է ակնկալում և կպատասխանեք, ինչ կպատասխանեք։ Տեղյակ չեմ դրա մասին, որևէ բան չեմ կարող ասել։ Իսկ հապկի հետ կապված դիրքորոշումը ստացվում կա, դուրս են գալիս նույնը։ Հապկի հետ մեր դիրքորոշումը երկար ժամանակ է հայտնում ենք։ Մենք հապկից ակնկալում ենք, որպեսզի հապկը ճանաչի իր պատասխանատվության սահմանը, դա է մեր տարածաշրջանում Հայաստանի ճանաչված 20,800 քառակուսի կիլոմետր տարածքը, ինչպես նաև սահմանները, որոնք գոյություն ունեն Ադրբեջանի հետ, Վրաստանի հետ, Իրանի հետ և Թուրքիայի հետ։ Քանի դեռ հապկը չի ճանաչել, այս խնդիրը մնում է օդում և պետք է հասցեագրի հապկը։ Մենք ինչպես ենք իմանում, որ Ադրբեջանը օկուպացրել է ձեր նշած տարածքը, որտեղ սահման գոյությունն է, և Ալմաթայի հռչակագրով, գիտեք, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև ադմինիստրատիվ սահմանը, որը գոյություն է ունեցել խորհրդային միության ժամանակաշրջանում, անկախություն հռչակելուց հետո դարձել է միջպետական սահման։ Այդ սահմանը գոյություն ունի, մենք պետք է գնանք վերարտադրենք այդ սահմանը։ Այդ սահմանը գոյություն ունի Ալմաթայի հռչակագրով։ Այդ սահման, ես հապկը ում գործընկերն է, ըստ ձեզ, ով է հապկ դաշինքի անդամ, առնվազն այս պահին։ Դուք դասում եք հապկը Հայաստանին պետք է այդ հարցում… Միանշանակ է, որ Հայաստանը հանդիսացել է և հանդիսանում է հապկ անդամ, հապկը պետք է հասցեագրի այս հարցը, և Հայաստանի և Ադրբեջանի միջև սահման գոյություն ունի։ Պարոն Գրիգորյան, Հայաստանը արդյոք քննարկում է առաջիկայում Եվրամիության անդամակցության հայտ ներկայացնելու հարցը։ Հայաստանը քննարկում է տարբեր հարցեր, օրակարգում տարբեր հարցեր կան, և մենք շարունակելու ենք գոյություն ունեցող բոլոր ուղղությունները և հարցերը քննարկել։ Հասկացա, դրա համար էլ ասում եմ, բոլոր հարցերը մեր սեղանին են և քննարկում են։ Եկեք հաջորդ հարցը, ես պատասխանեց։ Այդ սահմանից ռուս ամնապահներին զվարթոցից հեռացնելու հարց լինի, ապա ինքն իրավական հիմքերով իր ընդհանցակարգերով են անցնում։ Հայաստանը այս հարցում հստակ դիրքորոշում ունի, այդ հստակ դիրքորոշման մասին Ռուսաստանի Դաշնությանը տեղյակ պահել է պաշտոնական նամակով։ Այսքանը դիրքորոշումը ինչպես է վերջերս։ Այսինքն Հայաստանի դիրքորոշումը այն է, որ Հայաստանը պետք է իրականացնի զվարթնոց օդանավականը, Հայաստանի ծառայությունները, սահմանապահ զորքերը պետք է ամբողջությամբ իրականացնեն ծառայություն։ Ինչու հիմա նման անհրաժեշտություն առաջացավ։ Անհրաժեշտություն ինչու առաջացավ։ Նայեք, Հայաստանը անկախության շրջանում տարբեր ուղություններով կարողություններ է ձեռք բերում, և այս պահին Հայաստանը ամբողջական կարողություն ունի օդանավականում ամբողջությամբ վերահսկողություն իրականացնելու համար։ Սպասեք, դուք հարց չեք տվել հերթով։ Չէ, հերթով, եկեք խնդրում եմ հերթով, էլի։ Եվրամիության հետ կապված եմ ցանկանում հարցնել, պարոն Գրիգորյան, եթե մենք հնարավորություն ունենք Եվրամիության հետ կապված, ի՞նչ կտա Հայաստանին և հապկի հետ արդյոք հարաբերությունները դիմանալու։ Հապկի հետ կապված պետք է հապկից հարցնել մեր հարաբերությունները ինչպեսին կլինեն։ Ես արդեն նշել եմ, որ մեր օրակարգում կան տարբեր հարցեր, բոլոր հարցերն են մեր սեղանի վրա են և քննարկում ենք, և ամեն մեկը երկրորդ հարցը և ավարտում ենք։ Պարոն Գրիգորյան, վերջին շրջանում Սերգեյ Լավրովը բավական ուշագրավ հայտարարություններ արեց, և կարծեք թե հայտարարությունների ենթատեքստը հետևյալն է. Հայաստանը պետք է հստակ որոշում կայացնի այս իրավիճակում Ռուսաստանի հետ է, թե ոչ, այսինքն դեպքում, եթե
Հայաստան դրույքորոշումից է կախված, թե ինչ քայլերն այդ կանի Ռուսաստանը։ Այս պահին մենք Ռուսաստանի պրոռուսական քաղաքականության մի դաշտում ենք, թե արևմտյան որ դաշտն ենք ընդունում։ Ես ավելի շատ կասեի, որ Ռուսաստանը պետք է հստակեցնի որպես հաբ կանթա իր դիրքորոշումը։ Դու գիտեք, որ հաբկի հետ մեր վերջին շրջանի առնվազն 2021 թվականի մայիսից սկսած հաբկի հետ մեր քննարկումը եղել այն, մենք պնդել ենք, որ Հայաստանը սահման ունի Ադրբեջանի հետ, հապկը պնդելա, որ չունի և չի ճանաչել, և նույնիսկ չի դատապարտել Հայաստանի տարածքի օկուպացիա։ Ես կասեի, այստեղ ավելի շատ անհրաժեշտություն կա, որ Ռուսաստանի Դաշնությունը որպես հապկ անդամ հստակեցնի իր դրքորոշումները Հայաստանի հանդեպ, այլ ոչ թե Հայաստանը։ Ինչ վերաբերում է Հայաստանի արտաքին քաղաքականությանը, այս պահին Հայաստանը իրականացնում է դիվերսիֆիկացիայի քաղաքականություն։ Ես վերջին իմ հարցազրույցում նշել եմ, որ ռազմական տեխնիկայի ձեռքբերումը, օրինակ Ռուսաստանի Դաշնության հետ, 96%-ից իջել է 10%-ից էլ ցածր։ Եվ սա նշանակում է, որ Հայաստանը իրականացնում է դիվերսիֆիկացիա, և Հայաստանը գործընկերներ է ձեռքբերում ոչ միայն արևմուտքում, այլ նաև այլ տեղերում, Ասիայում, Հնդկաստանում և տարբեր ուղություններում։ Դուք անվտանգային, թե տնտեսական առումով եք ասում։ Եվ տնտեսական, և անվտանգային, տնտեսական էլ թվեր նշեմ, նույնիսկ հունվարի թվերը, արտաքին առևտրաշրջանառությունը Էմիրատների հետ հասել է 16%, եթե չեմ սխալվում, անցած հունվարին եղել է 4%, ինչը նշանակում է, որ մեծ փոփոխություններ է տեղ ունեցել։ Հայաստանը իրականացնում է և տնտեսության, և քաղաքականության, և անվտանգության ոլորտում դիվերսիֆիկացիայի քաղաքականություն։ Հայաստանը ոչ մի տեղ չի գնում։ Հայաստանը նաև տարածաշրջանացման քաղաքականություն է վարում, լավ հարաբերություններ ունի արևմուտքի հետ, փորձում է լավ հարաբերություններ կառուցել բոլոր հարևանների հետ, հարաբերություններ կառուցել Թուրքիայի, Ադրբեջանի հետ, և սա է մեր օրակարգը։ Եվ կարծում եմ, երբ որ ասում են հստակեցնել, ամեն ինչ հստակ է։ Պարոն Գրիգորյան, ԿՊ-ի հետ հանդիպման այս 2.5 ժամվա ընթացքում Եվրամիության այդ անդամակցության թեման քննարկվել է, մամուլում տեղեկություններ կար, որ Աշնանը այդ հարցը պետք է լինի։ Այս հանդիպման այդ հարցը քննարկվել, ուզում ենք հասկանանք, որքանով է այս հարցը քաղաքական այսպես օրակարգում իշխանությունների։ Այս հանդիպմանը քննարկել ենք Հայաստանի տնտեսական անվտանգության հարցեր, օրակարգը սա է եղել։ Իսկ Եվրամիության դեպքում, երբ այսինքն այդ անդամակցությունը լինի, մենք կարողանալու ենք նույն տնտեսության մասով այսպես շահեկան վիճակում հայտնվենք, ինչպես հիմա արաբական երկրների օրինակն է գրում, Եվրամիության դեպքում հնարավոր է լինելու դիվերսիֆիկացնել։ Դրա համար ես նշեցի, որ նախ նշեմ, որ մամուլում հայտնված տեղեկատվության մեծ մասը կեղծ է, այս հանդիպմանը, ասում եմ, ինչ էին նշել, մենք ինչ ենք քննարկելու։ Ես ասում եմ, որ այս հանդիպման օրակարգային թեման եղել է Հայաստանի տնտեսական անվտանգության հարցեր, դա բոլորին ա վերաբերում, բոլորին։ Այսքան բան գրիքը, եթե Ռուսաստանի հետ հարաբերությունների հետ կապված հնարավոր է մենք տնտեսապես, քանի որ կախված ենք Ռուսաստանից կորուստներ ունենանք, արդեն իսկ խոսվում է, որ հնարավոր է լարսում, ահազանգում են գործարարները, սահմանափակումներ լինի և տնտեսությունը Հայաստանի կոլապսի առաջացնի։ Որպեսզի երկարաժամկետ մենք այդպիսի խնդիրներ չունենանք, Հայաստանը գնում է իր տնտեսության դիվերսիֆիկացիայով, փորձում է նոր գործընկերներ գտնել, որոշ տեղերում հաջողություններ ունենք, որոշ տեղերում դեռևս չունենք, բնականաբար Հայաստանը հասկանում է, որ այդ ձեր նշած խնդիրները հնարավոր են, և այդ խնդիրների լուծման նպատակով էլ դիվերսիֆիկացնում է իր տնտեսությունը։ Դուք նշում եք, որ դիվերսիֆիկացնում եք հարաբերությունները, բայց Ռուսաստանից բավականին կոշտ հայտարություններ են հնչում, և օրերս Սերգեյ Լավրովն նշում էր, որ ցավում է, որ Հայաստանը Ռուսաստանի հետ հարաբերությունների վատթարացման ճանապարհն է ընտրել, մտավախություն չունեք, որ սա անվտանգային լուրջ խնդիրներ կարող է առաջացնել Ադրբեջանը և Թուրքիան, եւս կարող են օգտվել առիթից։ Եկեք հարցին մի այլ տեսանկյունից նայեք։ Մենք առնվազն մինչև 2021 թվականի դեկտեմբերը մեր անվտանգության բոլոր երաշխիքները փոխկապակցել ենք Ռուսաստանի Դաշնության հետ, նույնիսկ կարելի ասել 100%, էլի,
96%-ը տենց մեծ տարբերություն չկա։ Եվ մենք ունեցել ենք Ադրբեջանի առնվազն 3 հարձակում՝ լայնածավալ եւ Հայաստանի տարածքի օկուպացիա։ Մենք ունեցել ենք բազմաթիվ այլ խնդիրներ։ Հիմա այս խնդիրների պայմաններով Հայաստանն է մեղավոր, որ այսպեսի Հայաստանի վրա հարձակվել են։ Միանշանակ պատասխանն է ոչ։ Հայաստանին պարզապես իր դաշնակիցները չեն օգնել, երբ որ անվտանգության սպառնալիքի առաջ է կանգնել։ Հայաստանը հաշվի առնելով սա, սկսել է դիվերսիֆիկացնել եւ անվտանգության նոր երաշխիքներ փնտրել։ Տարեսան այդ երաշխիքները։ Ոչ մեկ, ոչ մեկին երաշխիքներ չի տալիս։ Երաշխիքը, եկեք սենց չպատկերացնենք, որ ինչ-որ մի երկիր գալիս, ասում է, որ դու այլևս անվտանգ ես։ Այդպիսի բան, եթե մեր ակնկալիքը դա է, դա չի լինելու։ Բայց մեր հարե Այսինքն իրենք միշտ նորթեր են։ Աշխարհում չկա նման բան։ Բայց երբ որ մեր ակնկալիքը այլ է, որ մենք ունենանք դիվերսիֆիկացված տնտեսություն, դիվերսիֆիկացված անվտանգություն։ Օրինակ, եթե մեր ռազմական ռազմատեխնիկական գործընկերները ոչ թե 1-ն են, այլ 5-ն են, գումարած դրան, օրինակ 25-ից 30%-ը մեր ներքին արտադրության են, ապա մեր կախվածությունը մեկ երկրից փոխարինվում է շատերից կախվածության, եւ մենք համոզված ենք, որ դրանով մենք ավելի շատ անվտանգություն ենք ունենալու։ Եթե մեկ երկիր նախկինում, եթե մեկ երկիր կոնկրետ Ռուսաստանը որոշում էր մեզ ռազմամթերք չմատակարել, մենք կոլապսի առաջ ենք կանգնում։ Հիմա, եթե այդպիսի մի երկիր լինի, մենք ունենք 4 այլընտրանք գործընկեր երկիր, ինչպես նաև Հայաստանում արտադրություն, եւ այսպես մեր հարցերը լուծելու ենք։ Գրիգորյան, քանի որ դուք ասացիք, որ Եվրամիության անդամակցության հարցի քննարկումը նաև այն հարցերի շրջանակում է, որ այսպեսի բան չեմ ասել։ Դուք ասացիք, քննարկում է տարբեր հարցեր։ Հիմա այս հարցը քննարկվում է, թե ոչ Եվրամիության անդամակցության հայտ ներկայացնել։ Ես կրկին նշում եմ, որ մեր սեղանին են Հայաստանի արտաքին քաղաքականությանը վերաբերող բոլոր օպցիաները, եւ մենք լավագույն օպցիան կընտրենք հաշվի առնելով մեր անվտանգության միջավայրը, հաշվի առնելով մեր տարածաշրջանը, հաշվի առնելով մեր գործընկերներին։ Արևմուտքից, պարոն Գրիգորյան, չեք հստակեցնում այդ թվում անդամակցությունը։ Արևմուտքից ի՞նչ պահանջ պետք է լինի։ Նույնը Եվրամիությունը այսպես խոսում է, որ դուք ներկայացրեք հայտ, դուք եք որոշել, թե ներկայացնեք։ Ես տեղյակ չեմ նման ինֆորմացիայի մասին։ Այո, ասել եմ։ Այո, վարչապետը նման բան ասել է։ Եվրամիությունը ինչքան է մեզ թույլ տալիս, դա է հիմա հետեւյալ Դա գործընթաց է, դա իրադարձություն չի, որ ասենք մի հատ իրադարձություն եւ դրանով ողջունի։ Չի բանավոր պայմանավորվածություն էր եղել ռուս սահմանապահերին այնտեղ տեղակայման հարցը պատերազմից հետո, եւ հնարավոր է քննարկվի այսպես այնտեղից նրանց դուրս հանման հարցը, եւ սա է, խնդրեմ, եթե նման հարց կա, ապա ինչ ընթացակարգերով պետք է դրեն։ Եվ ի վերջո խոչընդոտել էին ռուսներին, թե ոչ։ Ռուսներին, ԵՄ-ի դիտորդներին։ Այո, ես այդ հարցին հրապարակային պատասխանել եմ։ Այո, այդպիսի խոչընդոտներ է եղել, ինչ վերաբերում է մնացած ձեր հնչեցրած հարցին, այսօր այդպիսի հարց չի քննարկվում։ Պարոն Գրիգորյան, եթե դուք ասում եք, որ դիվերսիֆիկացնում եք Հայաստանի արտաքին անվտանգային միջավայրը, այսինքն այդ ուղղությամբ է քաղաքականությունը, եւ որ պետք է լավ հարաբերություններ ունենալ բոլոր գործընկերների հետ, այս սա նշանակում է, որ այժմ այս փուլում ամեն դեպքում հապտից դուրս գալու հարց չի քննարկվում։ Մենք սրա մասին հրապարակային բազմաթիվ անգամ խոսել ենք։ Ես նկատեմ վարչապետի հայտարարությունից հետո սառեցման հետ կապված, եթե պետք լինի դե յուրը կսառեցնենք, Նիկոլ Փաշինյան ասաց, հիմա քննարկում։ Այո, վարչապետը այդպիսի բան ասել է, այդպիսի անհրաժեշտություն առաջացել է։ Դե անհրաժեշտությունը ասում է, որ եթե այսպես շարունակենք, եթե անհրաժեշտություն առաջանա, կքննարկենք։ Եթե անհրաժեշտություն առաջանա, կքննարկենք։ Քլոչը Գրիգորյան, եկեք հերթով էլի։ Քլոչը առաջարկեց, որ գա Հայաստան, արդյոք առաջարկները։ Ուզած ձևով չեմ պատասխան։ Պատասխան եմ ձեր ուզած ձևով չէ։ Հապտից դուրս գալու։ Սերդար Քլոչը առաջարկում էր, որ գա Հայաստան, արդյոք նրա առաջարկը ընդունվելու է, թե ոչ, եւ խնդրում անդրադառնանք նաեւ ձեր հանդեպ հնչող քննադատություններին, որ Ռուսաստանի հետ հարաբերությունների վատարացումը կապված է ձեր հանդիպումներով, որոնք տեղի ունենում արևմուտքի բարձր ներկայացուցիչների կողմից, այդ թվում նաեւ Մեծ Բրիտանիայի հետ խուզության ղեկավարի հետ եւ այլն, այսինքն այնտեղից պարտադրված օրակարգ է։ Հակառուսը դուք եք իշխանության պարոն։ Չէ, հիմա հակառուսն թե արևմտամետ
դուք որոշեք ինչն է։ Չէ, դե դուք եք հարցը ձևակերպում։ Չէ, ձեզ հակառուս են ընդունում։ Բնականաբար Թուրքիայի հետ ընդանում է հարաբերությունների կարգավորման գործընթաց եւ կարգավորման գործընթացում կքննարկվի այդ հարցը։ Կարծում եմ պարոն Ռուբինյանին այդ հարցը ավելի հստակ տակ, նա է զբաղվում այդ հարցով եւ նորից հետ պարտադրանք հարաբերությունները վատացնեն։ Արևմուտքից որևէ պարտադրանք չկա Ռուսաստանի հետ հարաբերությունները Հայաստանի կողմից ոչ մեկ չի փչացրել։ Ես միած սենց բան էլ ձևակերպեմ, էլի նայեք, մեզ հաճախ մեղադրում են, որ մեր պատճառով է Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները փչացել, բայց եկեք ավելի մեծ պատկերի մեջ դնենք և փորձենք հասկանանք, արդյոք Ռուսաստանը իր հարաբերությունները այլ երկրների հետ էլ է փչացրել։ Եթե նայենք, ապա կտեսնենք, որ բազմաթիվ Հայաստանի նման օրինակներ կան, միայն Հայաստանը չէ։ Եվ եթե մարդկային մակարդակի օրինակ բերեմ, եթե մեկը շատերի հետ վատ է, այդ շատերի խնդիրը չի, այդ երևի մեկ հոգու խնդիր է։ Եվ ես չեմ հասկանում, որ ամեն անգամ Հայաստանին ապարտադրվում, որ Հայաստանի մեղավորությունն է, բայց միևնույն ժամանակ մենք տեսնում ենք, որ այնպես չի, որ բոլորի հետ Ռուսաստանի հարաբերությունները հարթ են։ Իսկ կարող է մեր լրագրողները փոխեն այս հարցադրումը, ամեն անգամ մեզ չգան հարցնեն։ Այս հարցադրումը ուղենք Ռուսաստանին, հարցնենք, ասենք, ոչ թե ամեն անգամ մեղադրանքը մեր վրա վերցնենք եւ լրագրողները փորձեն իշխանության վրա բարդեն հարցադրումներ ենք ներկայացնում, ենք չենք մեղադրում։ Բայց Ռուսաստանին այդ հարցադրումը կատարել։ Ինչ-ի դեպքում անպայման կհարցեն։ Փորձեք գտնել այդ հնարավորությունը ամեն չորեքշաբթի եւ հինգշաբթի կամ չորեքշաբթի կամ հինգշաբթի առնվազն արտգործ նախարարությունը այդպիսի բաներ անում։ Ինչ վերաբերում է մի հարցի էլ, որ մեզ փորձում են տենց արևմուտքին, դեպի արևմուտք գնալու կամ արևմուտքին աջակցելու առնվազն մեղադրանքներ ներկայացնել, արևմուտքին այս պահին ամենաուժեղացնող գործոնը ես կարող եմ նշել, որ Ուկրաինայի պատերազմն է։ Ուկրաինայի պատերազմի արդյունքում ՆԱՏՕ-ն ընդլայնվել է, առնվազն Ֆինլանդիան, Շվեդիան մտել են։ Եվրամիությունը Ուկրաինայի պատերազմից հետո միահամուռ է։ Միացյալ Նահանգների ռազմական արդյունաբերությունը զարգանում է շատ ինտենսիվ, նաև այդ պատերազմի պատճառով։ ՆԱՏՕ-ն ամենաուժեղն է։ Հիմա կարող ենք հարց տալ. այդ մենք ենք արևմուտքին ուժեղացնում, թե այն մարդիկ, որոնք որոշել են այդ պատերազմը իրականացնել, եւ այդ պատերազմի արդյունքում արևմուտքը շատ ուժեղացել է։ Պետք է արևմտամետներ փնտրել, ես կարծում եմ, այդ կոնտեքստում, ուրիշտեղ, Հայաստանից դուրս։